Լիլիթ Պիպոյանը ստեղծագործում է արվեստի մի քանի ճյուղերով։ Ունի երաժշտական և ճարտարապետական կրթություն։ Ինչպես ինքն է ասում, երաժշտության և ճարտարապետության մեջ նույնն է ուսումնասիրում հիմնակունքները։ Ժողովրդական երգերը մշակում է նորովի, հորինում է նոր մեղեդիներ ու բառեր դրանց համար։ Գրում է նաև բանաստեղծություններ։ Ստեղծագործելու մղումը երբեմն արտահայտվում է գույներով, նաև նկարում է։ Լիլիթ Պիպոյանին կարելի է համարել արվեստագետ, որի երաժշտությունն իր տարբեր փոխակերպումներն ունի տարածության ու գույների մեջ։ Այնպես ստացվեց, որ ես ճարտարապետ դարձա, որովհետև իբր երիտասարդ էի, կարծում էի, որ ճարտարապետությունը ունիվերսալ արվեստ է, ոչ թե արվեստ է, այլ ունիվերսալ բնագավառ է, որ իր մեջ ունի ինչպես արվեստ, այնպես էլ ճշգրիտ գիտություն, և հենց դա էր գրավում։ Բայց ուրեմն սովորելուց և ավարտելուց հետո պարզվեց, որ դա շատ է հարում շինարարությանը, շինարարության հետ կապ ունի, և կարծես թե լրացնելու համար չորությունը ճարտարապետի գործին եկավ երաժշտությունը, որը բացարձակ աբստրակտ այնպես թե։ Ես կարող էի իհարկե շատ հաճախ ելույթները 1, 2, 3, 4, 5 համարներով ինչ-որ հավաքական համերգներին, բայց այդ համերգների մեջ ես տեղ չեմ գտնում, որովհետև ժանրային ինչ-որ խնդիրներ կան երևի, թե գիտեք, կամ ինչ-որ կարծրացած մտածողություն կա, ըստ որի մեր երաժշտությունը բաժանված է շատ խիստ 3 տեսակների՝ դասական, ժողովրդական և էստրադային։ Ուրեմն, եթե դու չես պատկանում դրանցից որևէ մեկին, ուրեմն դու կարծես թե գոյություն չունես, այսինքն դու underground ես մնում, դու մնում ես հակա արվեստ ես մնում։ Արվեստից աշխարհը բարիանում է։ Արվեստը բացահայտում է մեր հոգու անտես մաքուր հատկությունները։ Իսկ ստեղծագործող մարդիկ հնարավորություն են տալիս աշխարհին նայել նաև իրենց պատուհանից, տեսանելիության իրենց սահմաններում։ Տեսնել այն երևույթները, որոնք ընկալվելով յուրովի, հետո դառնում են ստեղծագործության թեմաներ։ Արևածակ հույսն է։ Արևած այն մարդիկ, ովքեր ծանր գիշեր են անցկացնում, նրանք գիտեն, թե արևածակը ինչ հույս է բերում։ Արևածակը դա հնարավորություն է նորից սկսելու։ Ուժ, հորձանք, անհաղթահարելի տարերք։ Դա սկիզբ է, չգոյից գոյի անցումն է։ Չլինելուց լինելուն անցումը։ Երբ որ դու հասնում ես ինչ-որ մի հասակի, երբ արդեն մայրամուտը երևում է, երբ արևը թեքվել է արդեն, ու դու այդ ժամանակ ես ճանապարհ ընկնում, դու այդ ժամանակ գնահատում ես յուրաքանչյուր պահը։ So